սիրելի մայրս, իմ պահապան հրեշտակ, իմ միակ, իմ թանկագին էակ, ուզում եմ, որպեսի միշտ ինձ հետ լինես, ուզում եմ, որ ուրախանաս քո զավակով, քո թոռներով, քո ծոռներով, թող քո առույգությունը երբեք չնվազի, ես նոր եմ հասկանում, որքան ջանք ես թափել, որքան անքուն գիշերներ ես անցկացրել ինձ համար, քո մահիդական սերը ինձ թև է տվել, որպեսի ազատ ճախրեմ այս աշխարում, որքան հոգս եմ քեզ պատճառել, որքան անհանգստություն, ու ինչպիսի տոկունությամբ ես դու այդ ամենը շրջանցել, մամ ջան, սիրում եմ քեզ անսահման, անվերապահ, դու իմ փարոս, իմ բարի էակ, բարերը չեն հերիքի, որպեսի իմ ողջ երախտագիտությունը հայտնեմ քեզ, քո սերը ինձ ուժ է տալիս, ես ինձ ապահով եմ զգում միայն քո կողքին, որովհետև գիտեմ, որ անմնացորդ սիրում ես ինձ, իմ անգին գանց, իմ անկրկնելի էակ, ուզում եմ այս գեղեցիկ բացիկով հիշեցնել, թե որքան շատ եմ քեզ սիրում, ու որքան երախտապարտ եմ, որ ինձ հետ ես, որ կողքիս ես, սիրում եմ քեզ, մամ ջան, անչափ, անսահման ու ընդմիշտ։